Ամենակարևոր հայտարարությունը, որ երևի ամենաշատն է հուզում բոլորին Ղարաբաղ Տելեկոմի հետ կապված, նախ ուզում եմ ես պատմությանը տեղյակեք։ Մենաշնորհային պայմանագիրը կնքվել է 2002 թվականից 35 տարի թե 30 տարի ժամկետով։ Վերջերական չենք անշատա։ Պաշտոնավարման վերջին օրերին 3 նամակ եմ գրել Յուկոմի հեռահաղորդակցական ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Եսայանին, MTS Հայաստան ՓԲ գլխավոր տնօրեն պարոն Իրիկյանին եւ Պյատախինին, Վիորն Արմենիա ՓԲ-ն, այսինքն MTS-ին։ Նամակի բովանդակությունը նույնն է։ Հրավիրել եմ Արցախում կապի բնակավարում ծառայությունների մատուցելու ուղղությամբ։ Երկուսի պատասխանը մոտս է բացասական, Յուկոմը պատասխանել չի տվել։ Ես այնի, երբ որ հանդիպել եմ, ասել եմ, ինչու գոնե չեք պատասխանել բացասական, ասում եմ, նամակը չենք էլ մուտքագրել։ Ես ինչի եմ սա ասում, որ խոսում եմ Մենաշնորի եւ այլն, մշտապես մենք այդ ուղությամբ աշխատանք կատարել ենք։ Նոր օպերատոր, որը հայկական օպերատոր չլինի, որևէ առավելություն Արցախին չի տալու։ Հակառակը ունենալու ենք ավելի մեծ խնդիրներ։ Դրա համար ես միշտ աշխատել եմ ստեղծված իրավիճակում ունենալ օպտիմալ լուծումներ։ Մինչև հրաժարականս օրեր առաջ, դրանից օրեր առաջ եղել եմ Լիբանանում եւ հանդիպել եմ Տելեկոմի միակ սեփականատեր Պիեր Ֆատուշի հետ։ Եվ մենք համատեղ մշակել ենք ճանապարհային քարտեզ, որը թույլ է տալու Արցախում ունենալ բարձրակարգ կապ եւ մատչելի սակագներ։ Նախընտրական փուլում հայտարարել եմ, որ ամիսների ընթացքում ունենալու ենք Հայաստանի կապի որակի համապատասխան կապ։ Իհարկե այն աշխատանքները պետք է սկսված լինեն հունիս-մայիս-հունիս ամիսներին, բայց կորոնավիրուսի պատճառով սարքավորումները եկել էին Ղարաբաղ, բայց մասնագետները չեն եկել։ Արցախ Ղարաբաղ Տելեկոմի մասնագետները հեռավար բանակցելով արդեն այս գիշեր վերագործարկելու են նոր կայանները։ Շատ երկար ու ծանր է եղել եւ դա չեմ բերել համապատասխանեցնել, պատահական է ստացվել եւ արդեն վաղվանից 7 օրվա մեջ Արցախի հիմնական տարածքում ունենալու ենք բարձրակարգ 3G համակարգ, իսկ 4G համակարգ Ստեփանակերտում եւ մնացած խոշոր բնակավայրերում արդեն ծրագրավորվում է առաջկայում հիմնականում մյուս տարի։ Ինչ վերաբերում է սակագներին, ինչպես խոստացել եմ, Հայաստան Արցախում լինելու է Հայաստանի որակի կապ, Հայաստանի գնին համապատասխան կապ։ Խոշոր, այսինքն ինչպես ենք պլանավորում, սահուն հունվարի 1-ից կտրուկ լինելու է առաջին նվազեցումը, երկրորդը հունիսի 1-ից կամ հուլիսի 1-ից, իսկ 22 թվականի հունվարի 1-ից ունենալու ենք Հայաստանի գների համապատասխան կապ։ Սա մեր որոշումն է, անկախ նոր օպերատոր կլինի թե չլինի։ Իսկ նոր օպերատորի հետ կապված բոլոր հայտարարությունները, որը հնչեցվում է, հնչեցվել է, որ կան, բոլորի հետ ծանոթ եմ, բոլորի ներդրումային պրոյեկտներին տարբեր երկրներում ծանոթ եմ, լուրջ որևէ առաջարկություն երբևէ մենք չենք ունեցել եւ չենք էլ ունենալու։ Դրա համար մեր նպատակն է գոնե արկա օպերատորի, դործող օպերատորի հետ գալ համաձայնության։ Նորից կրկնում եմ, այսօրվանից մի քանի օրվա մեջ որակական փոփոխություն է լինելու, որից հետո արդեն հունվարի 1-ից շոշափելի մենք պետք է բանակցենք, որպես ինչի ենք հունվարի 1, հուլիսի 1, սեպտեմբերի մյուս տարվա արդեն նորից հունվարի 1, որտեվ համակարգը պետք է այդ ծանրաբեռնվածությանը դիմանա։ Եթե կտրուկ անկում է լինում, սպառումը միանգամից մեծանում է, իսկ համակարգը պետք է պատրաստ լինի դրան եւ նաեւ ֆինանսական կորուստները կառույցի, որպեսզի կարողանան գնահատենք։ Ինքը մեր նպատակն է լինելու այս վերջի գոնե ներդրումների առումով հիմնարկը որպեսզի մեծ կորուստներ չկրի։ Իսկ որպես երկրի նախագահ ես պարտավոր եմ նաեւ պաշտպանել ներդրողներին։ Իսկ ամեն մի ձախողված ներդրում դա իր հետագա զդեցությունն է թողնում հետագա ներդրողների վրա։